ներկայացնել գործիքային եղեսիկ մի համար, երաժշտական համար, Արա Գևորգյանի Արցախ կոմպոզիցիան։ Իսկ ես ուզում եմ առիթն օգտագործելով թեմայի մեջ առաջարկել, որպեսի բոլորս միասին գավաթ բարձրացնել հային վայել կերպով, հպարտությամբ, հարգանքով, կենացը մենք հայոց հաղթական պանցալի բանակի, հայ զինվորի և հայ սպայի, բարեմաղթենք, որ մեր երկրի սահմաններն անխախ լինեն, մեր երկրի երկինքը խաղաղ ու արևար լինի, որպեսի հայ զինվորը և հայ սպան ծառայեն խաղաղության պայմաններում, որպեսի հայ մայրերը չարտասեն երբեք իրենց զավակների կորստի համար։ Հպարտությամբ խմենք հայոց բանակի, հայ զինվորի և հայ սպայի կենացը հարգելի կորեր, և միասին վայելենք մեր երաժշտախմբի եղեցիկ կատարումը։
Brawo, szkoda to